Արդյոք ռուսական զորքը ապահովում է մեր անվտանգությունը եւ ինչ նպատակ են հետապնդում ՀԱՊԿ զորավարությունները։ Հացն արդեն թանկացել է, իսկ գազը թանկանալու է մոտ ժամանակներս, ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Այսօր վերակնիչ քրեական դատարանում պետք է լսվեր փողերի լվացման մեջ մեղադրող Սիվիլիտաս հիմնադրամի գործը։ Նիստը հետաձգվեց, քանի որ դատախազության եւ ԱԱԾ ներկայացիչները առանց որևէ պատճառաբանության չէին ներկայացել։ Դատավոր Հենրիկ Ադամյանը թույլ չտվեց նկարահանումներ կատարել, քանի որ նախորդ նիստը նրա կարծիքով լրատվամիջոցները սխալ էին լուսաբանել։ Սիվիլիտասի ներկայացուցիչ փաստաբան Արթուր Գրիգորյանը այդ առիթով ասաց. Դա օրենքով, սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին կետի համաձայն դատարվում է միայն որոշակի դեպքերում։ Քաղաքագետ Տրիչատ Գիրակոսյանի կարծիքով այս օրերին Հայաստանում ընթացող ՀԱՊԿ զորավարժությունները ավելի շատ կարևոր են Ռուսաստանի, քան Հայաստանի համար։ Այս զորավարժությունների միջոցով հատուկ հաղորդագրություն է ուղարկվում Ադրբեջանին։ Սա հիշեցում է, որ պատերազմ վերսկսելու դեպքում Ադրբեջանը անկասկած կպարտվի։ Այս զորավարժությունները նաև ցույց են տալիս, որ Հայաստանը Ռուսաստանի միակ վստահելի դաշնակիցն է։ Մեծ Բրիտանիայի եվրոպական հարցերով պետնախարար Դեվիդ Լիվինգստոնը այսօր շատ հակիրճ անդրադարձավ սաֆարի հետ կապված պատմությանը, ասելով, թե նա մտահոգված է։ Փոխարենը նա ավելի ընդարձակ խոսեց Հայաստանի մայրաքաղաքի փողոցների մասին, ասելով, որ պատրաստվում է այստեղ առևտրական առաքելություն բացել։ Խիստ ոգևորված են բրիտանական բրենդների ընտրանիով, որով ողողված են Երևանի փողոցները։ Տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը ԱՄԵԿ+ի խնդրանքով անդրադարձավ Սերժ Սարգսյանի քննադատությանը, որն ուղված էր նաև իր գերատեսչությանը։ Քննադատությունը դուք հասկացաք, որ վերաբերվում է նախորդ շրջաններին, և մենք քննադատության ենթարկվել ենք այն պայմանով, որ արագ ժամանակահատվածում պետք է վերացնենք այն թերությունները, որ արդեն արկայան եղել այդ նախարարություն։ Արագ իշկանա, դա կպարզենք։ Դաշնակցականներ Վահան Հովանեսյանը եւ Լիլիթ Գրիգորյանը այսօր պատմել են օգնիր եղբորդ քաղաքացիական նախաձեռնության մասին, որի նպատակն է օգնություն դրամադրել Սիրիայում քաղաքացիական պատերազմից տուժած հայրենակիցներին։ Առաջին բեռնատար ինքնաթիռի գրեթե կեսը բովանդակության նկատն է պարենային բովանդակության կեսը պատրաստ է, բայց այնտեղ կարիք կա նաեւ դեղուրայքի, սննդամթերքի եւ առաջին առաջացան շատ բարագաների։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության պատգամավոր Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը անդրադառնալով Սերժ Սարգսյանի վերջին ելույթին Facebook-ի իր էջում գրել է. Փաստն այն է, որ վերջին տարիներին կառավարությունը հաջողություններ չի ունեցել։ Վարդան Օսկանյանը նաև գրել է, որ բաց թողումները եղել են ոչ միայն պետական գնումների ոլորտում, այլև բոլոր ոլորտներում։ Իսկ բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը հերքել է այն լուրերը, թե Սերժ Սարգսյանի ելույթի ժամանակ նա նկարչությամբ է զբաղվել, ասողը գլուխը պատն է տվել, ես շատ ուրախ լսել եմ եւ գրառումներ եմ կատարել, ասել է նա։ ԱՄԵԿ+ի լրահոսը։ Վերջին երկու շաբաթների ընթացքում Հայաստանում կրկին բարձրացել է հացի գինը, երևանցիների կարծիքը դրա վերաբերյալ միանշանակ է։ Իսկ դոշակներ ավելացրել են, ռոճիկներ ավելացրել են, ով է թանկացնում, այդ ի՞նչ մաֆիա է։ Եթե դա չի պայմանավորված արտասահմանից եկող հացի թանկացմամբ, տեղային հաց, տեղական հացը չպետք է թանկացնեն, նկատի ունենալ մեր ժողովրդի ներկա վիճակը։ Դե, քանի որ 10-20 դրամ է, այդքան չի զգացվում, բայց ամսվա վերջին, որ արդեն հաշվարկում ես առօրյա ծախսը, բնականն է, որ ազդում է, իհարկե։ Կարծում եմ, որ մի քանի հոգու ձեռքի գործն է ընդհանրեն, ուրիշ բան չեմ մտածում։ Պետք է հաց ներկրողին համապատասխան օրգաններից պատից կախել, որովհետև Հայաստանի Հանրապետության ամեն ինչը պարզապես գտնում է որոշ մարդկանց ձեռքին։ Պարողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Յակոբյանը ԱՄԵԿ+ի հետ զրույցում նշեց։ Ծայրամասերում, արվարձաններում շատ խայտառակ վիճակով է տեղի ունենում հայի ոչ միայն հացի սպասարկում, այլև հացի փոխադրումը։ Կեղտոտ ձեռքերով, հակասանիտարական պայմաններում, կեղտոտ մեքենաներով, այդ նույն բեռնախցիկում, որտեղ կարելի է ուղակի մարտիկ նստել կամ կեղտոտ արկղեր տեղափոխել, հացը ուղակի շարված է այդ բեռնախցիկում։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Գինը թանկանում է, բայց այդ թանկացման հետ համարժեք սպասարկումը եւ ծառայությունը փոխանակ գոնե փոքրինչ դրական առաջընթաց մենք ունենան, գնալով ավելի նվազում է։ Վարդենեսի հոգեբուժարանի հիվանդ Հունան Նավոյանը շտապում է ներքին շորժայի սարերում իր խնամքին հանձնված ոչխարների հետևից։ Ես հիվանդանոցի ոչխարն եմ։ Հունանը տարապում է շիզոֆրենիայով, հարցերի մեծ մասին պատասխանում է անհասկանալի բառերով։ Այնուամենայնիվ Հունանը հասկացնում է, որ ոչ ոք իր կարծիքը չի հարցրել այս գործը վստահելիս։ Սա ուրինա զարծավիծով կուղարկեմ, ոչ մեկ չի
հիվիկա։ Էպիլեպսիայով տարապող Մուշեղ Բոզոյանին վստահել են տնորենի խոշոր եղջյուրավորները։ Մուշեղն ավելի պարզ է արտահայտվում։ Էսում կովերն են։ Էսի բանինա, Հովանեսյանի։ Ձեր տնորենինը։ Մուշեղը տնորենին անձամբ է ասել, որ չի ուզում կով պահել, նրան լսող չկա։ Այդ ժգուհությունը ըստ Իվան Ծերունու հոգեբուժարանի աշխատողների կողմից հաճախ արժանանում է դաժան վերաբերմունքի։ Հետաքննող լրագրողների հետ բարբերականին տված հարցազրույցի վերջում Մուշեղն աղաչում է, որպեսզի հոգեբուժարանի ղեկավարությունը խնդրեն իրեն ազատել այս գործից։ Իդեպ հոգեբուժարանի տնորեն Նվեր Հովանեսյանը հետքի հետ զրույցում հերքել է հիվանդների անասուն պահելու փաստը։ Նա ասել է, որ հիվանդները պարզապես դուրս են գալիս զբոսնելու։ Դա բժշկական թերապիա է։ Երևանի պատմական հուշարձան համարվող շենքերի ճակատագրով մտահոգված մի խումբ քաղաքացիներ քաղաքացիական ստուգայցներ են իրականացնում քանդման վտանգի տակ գտնվող շենքերում։ Ստուգայցի մասնակիցներն ասում են, իրենք գալիս են վերահսկելու պետության և մասնավորապես մշակույթի նախարարության վերահսկածը։ Մեր համար անհասկանալի է մնում վերջնական ուրեմն իրավիճակը ինչ է լինելու։ Մենք չենք հասկանում, սա վերակառուցվելու է այն։ Քանդվելու է, ինչը լինելու։ Մասնակիցների առաջին կանգառը Երևանի փակ շուկան էր, որից հետո ակտիվիստները շարժվեցին դեպի Աֆրիկյանների տուն։ Տերյան փողոցում գտնվող այս շենքը, ըստ Երևանի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանի, ապամոնտաժվելու է, փողոցը լայնացնելու նպատակով։ Ցուցարարներն այստեղ արձանագրեցին, Աֆրիկյանների տունն ավելի կարևոր է, քան ձեր տրաս կարգախոսը։ Նրանք հավաստիացնում են, թույլ չեն տալու փոշիացնել քաղաքի պատմությունը։ Ամենահեշտ տարբերակը քանդելն է և խոստանալ, որ կվերակառուցվի։ Բայց կա նաև հարցի մյուս կողմը, որ հին Երևան ծրագիրը դեռևս իրականացված չէ և մենք չենք տեսնում հստակ օրինակներ։ Նախաձեռնության մասնակիցները պահանջում են մշակույթի նախարարությունից և քաղաքապետարանից դադարեցնել այսպես կոչված կոսմետիկ բարենորոգումները և վերջտալ քաղաքի իրական ավերմանը։ Հայազգի երաժիշտ Արտո Թունբոյաջյանը 1+7 զրույցում անդրադարձավ Ռամիլ Սաֆարովին ներում շնորհելու և հայրենիքում հերոսացնելու փաստին։ Ամոթ է, որովհետև ինձ են առաջարկում, որքան է հիմա մարդուն կիլոն աշխարհի սուգային, մեզ ինչ առաջարկում է, մենք հայերտանք մեկը սպանենք ու ուտուդարը նստենք, մենք դոր փող գտնենք, դուրս ելնանք։ Ըստ Թունբոյաջյանի, հայզին ծառայողին քնած վիճակում կացնահարած ադրբեջանցի մարդասպանի սխրանքը ոչ միայն բարոյական, այլ նաև ֆիզիոլոգիական արատի արդյունք է։ Մտածում եմ, էսի ուրիշ մի խաղ մի գա մեծ չեն, էս կան աբուշ են մի, որովհետև մարդեր կան ուղեղ ունենցեք, ուղի մեծ, բայց մարդեր կան գաղամբ ունեն, զաղգագաղամբ, չէ։ Նման է ուղեղին մի գդոր, բայց մեմնալ, այս մարդնալ թողի գահամպը, մեմնա պամպրս ունի, դա չի հասեր աս։ Մարդասպանին ներում շնորհելու Ալևի Քալին երաժշտը նայում է բոլորովին այլ տեսանկյունից։ Այս մեկ-մեկ այս հորերը ասում եմ, չէի գիտեր, որ այս Ալիևի հայերը այս կան սիրում է, որովհետև ինչ հնարավորություն դուվավ հայերու համար, մենք ալ մի բան ասելու պես չունենք։ 82-ամյա Հայկաս պապը միշտ նախապատրաստում է տեսախցիկի առաջ խոսելու համար։ Դա նրա համար տիկնոջը մեկ անգամ եւս պատշաճ ներկայանալու առիթ է։ Խորձերության իր երկրորդ կեսին գտնելը նա համարում է Աստծո պարգև, իր կյանքի միակ ուրախությունը։ Տիկին Արաքսիային նա հանդիպել է 1 տարի առաջ Թիվ 1 տուն ինտերնատում, որտեղ երկուսն էլ ապրում են 1 տարուց ավել։ Պաշկի Սապերյազեին արե, որեկան իր կանգամ բդի դեղ քսեին։ Ում նշած ասում է չենեմ, էս ընկերուն պատավ ասի, էսի քուրոջան մի փան քնտրեմ էլի։ Հարի աշկես դեղ կատացրել է։ Բազմաթիվ զրկանքներ ու դժվարություններ տեսած այս տարեցները, թեև այսօր կարոտում են իրենց երեխաներին և թոռներին, սակայն չեն դժգոհում։ Չեն ցանկանում խոսել նաև տուն ինտերնատում իրենց հայտնվելու պատճառների մասին։ Ասում է ուրին ու բարդին, ամեն մարդ իրա դարդին, ամեն մարդ իրա տեղն ունի, մեկ էլ ստե իրա մի մեր տեղն ունենք։ Ես ինձ նեղություն չեմ տալու։ Հայկաս պապը ում ինտերնատում շեֆ են ասում, միայն նշեց, որ ունի 4 երեխա, 10 թոր և 1 ծոր։ Տիկին Արաքսյան նույնպես 4 զավակ ունի, այսօր նրանք մեծ հաճույքով խոսում են իրենց համատեղ կյանքի մասին։ Տիկին Արաքսյան անկեղծանալով նշեց, կյանքի մայրամուտին իրեն երջանկություն է պարգևում միայն Հայկաս պապի կատակները։ Ինձ թողնում է տուն, մանագարի։ Լևի չեմ հետ, լավ մի վախեցի։ Հայաստանում անցկացվող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության զորավարժությունները, որտեղ արագարձակման խմբերը շեշտակի հակահարված պետք է տան ենթադրյալ հակառակորդին որոշակի հարցերի տեղի է տվել։ Հապկի կարծիքով ով է Հայաստանի ենթադրյալ հակառակորդը և երբ պետք է նրան հակահարված տալ։ Սա է մեր այսօրվա գլխավոր թեման։
Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Հայաստանի անվտանգության կարևորագույն երաշխավորն է։ Այս կարծիքին է ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Կորյուն Նահապետյանը։ Այս օրերին Հայաստանում առաջին անգամ անցկացվող զորավարժությունները դրա վառ ապացույցն են։ Ըստ պարոն Նահապետյանի, Հայաստանի Հանրապետության համար իբրև ագրեսոր այսօր հանդիսանում է հարևան Ադրբեջանը, որը պարբերաբար փորձում է անկայունություն ստեղծել տարածաշրջանում։ Սակայն այդ պարագայում անգամ Կորյուն Նահապետյանը վստահ է, Հայաստանին ոչ մի վտանգ չի սպառնում ու ոչ մի հարձակում էլ չի լինի։ Հավաքական անվտանգության կազմակերպության շրջանակներում գործում են օպերատիվ արձագանքման ուժեր և կարող եմ ձեզ վստահեցնել, որ եթե նման ագրեսիա լինի որևէ պետության կողմից, ապա ՀԱՊԿ-ը կգործի արդյունավետ և արագ։ Որքան էլ հայկական կողմը վստահ է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շնորհիվ մենք պաշտպանված ենք, կազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան հստակ չկարողացավ ասել, ինչքան օպերատիվ կարող է լինել իրենց արձագանքը հնարավոր ագրեսիայի դեպքում։ Ամեն ինչ կախված է իրավիճակից, երբեմն իրավիճակն այնպես է զարգանում ու հասնում ճգնաժամային կետի ամիսների կամ տարիների ընթացքում, տեսեք ինչ տեղ ունեցավ Կիրգիզիայում, ինչպես ամեն ինչ պայթեց մի քանի ժամվա ընթացքում ու հիմա ես ինչպես ասեմ, ինչքան ժամանակ կպահանջվի, երբ հայտ են գալիս ճգնաժամային իրավիճակներ, քարտուղարությունում մենք սկսում ենք իրավիճակի մոնիտորինգ։ Նիկոլայ Բորդյուժայը վկայակոչած ՀԱՊԿ-ի անդամ Կիրգիզիայի օրինակը ըստ այս երկրի խորհրդարանի անվտանգության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Տոկոն Մամիտովի շատ տեղին էր, ըստ նրա հիմա Կիրգիզիան ավելի պաշտպանված է, քանի որ իրենց մոտ տեղակայվել է ռուսական ռազմաօդային ուժերի բազան։ Օթային տարածքի անվտանգության խախտման դեպքում, օթային սահմանների վրա հարձակման դեպքում, Աֆղանստանից եկող միջազգային ահաբեկչության դեպքում այդ ուժերը անպայման կօգտագործվեն ապահովելու համար Կիրգիզիայի անվտանգությունը։ Հայաստանի և Կիրգիզիայի արմատական տարբերությունը հայաստանցիների համար այնքան էլ ցայտուն չէ։ Ռամիլ Սաֆարովի պատմությունից հետո ահաբեկչության սպառնալիքի տեղական և միջազգային դրսևորումները իրենց մասշտաբներով գրեթե հավասարվում են։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ արագ արձագանքման ուժերի զորավարժությունները, որոնք այս օրերին անց են կասվում Հայաստանում, ռուսական արտաքին քաղաքականության գործիքներից մեկն են։ Այդ գործիքը չի կարող կիրառվել պատահականորեն, պատահական վայրում կամ պատահական ժամանակ։ Այդ զորավարժությունների միջոցով Ռուսաստանը տարբեր մեսիջներ է ուղարկում տարբեր երկրներին և տարբեր թեմաներով։ Կարծում եմ, այդ թեմաներից ամենակարևորը չէ մեր և Ադրբեջանի փոխհարաբերությունները։ Իրանը, Սիրիան, Միջին Արևելքը հավանաբար ավելի շատ են հուզում գերտերություններին։ Այդ պայմաններում մեզ մնում է միայն մի բան՝ հերթական անգամ օրհնել հերթական սահաթը։ Թեման ամփոփում ենք ամեկ պլուսի հյուրասրահում։ Իմ զրուցակիցն է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Առաջին անգամ զորավարժությունները հավաքական անվտանգության պայմանագրի անց են կացվում Հայաստանում։ Դրա մեջ կա ինչ-որ խորհուրդ, թե պարզապես մեր հերթն է եկել։ Ես կարծում եմ, կա խորհուրդ։ Դա կապված է նրա հետ, որ Ռուսաստանի համար դերը Կովկասի մեծանում է, ու դա է պատճառը, որ հենց Հայաստանում դա անցկացում է։ Այո, դա պլանավորված էր մեկ տարի առաջ, բայց ես ուզում եմ հատուկ նշել, որ կոլեկտիվ անվտանգության պայմանագրերը մենք հաճախ քննադատում ենք։ Այսօր սկսվեց փոխվել իրադարձությունը։ Առաջինը, կոլեկտիվ պայմանագրի հավաքական անվտանգության կոլեկտիվ այդ պայմանագրի ղեկավարը պարոն Բարդյուժան շատ հստակ դիրքորոշում արտահայտեց Սաֆարովի պատմության հետ կապված, և երկրորդը այդ զորավարժությունները, որտեղ որ բոլոր 6 երկրների զինվորական ստորաբաժանումները եկան Հայաստան, դա շատ կարևոր է։ Զուգահեռաբար այս զորավարժություններին անց են կացնում Միացյալ Նահանգները և Բրիտանիան, ավելի հզոր երևի զորավարժություններ անց են կացնում Պարսից ծոցում, այսինքն բաժանարար գծեր աշխարհի միջև։ Նու ինչ որ չափով, այո, դա կա, միայն ուզում եմ գումարել, որ Հայաստանի դեպքում բարեբախտաբար զորավարժություններ նաև անցկացնում էին ՆԱՏՕ-ն, հիշում եք 2 տարի առաջ ՆԱՏՕ-ն ստեղ բավական մեծ զորավարժություններ անցկացրեցին, այդ բաժանարար գծը բարեբախտաբար Հայաստանով չի անցնում։ Դուք արդեն մասամբ պատասխանեցիք այդ հարցին, այնուամենայնիվ ՀԱՊԿ-ը լուրջ կազմակերպություն է, ՆԱՏՕ-ին հավասար լուրջ կազմակերպություն է։ Նու ՆԱՏՕ-ի հետ համեմատել դեռ վաղ է, ՆԱՏՕ-ի անդամ 28 երկրներ են, մի քանի երկր թեկնածու երկրներ են, ՀԱՊԿ-ում 6 երկրներ են, գիտեք, Ուզբեկիստանը հիմա դուրս է գալիս, ուրեմն մնացին 6 երկրներ, բայց այնուամենայնիվ ՀԱՊԿ-ը դառնում է կազմակերպություն։ Ի վերջո ՀԱՊԿ-ում ստեղծվեցին առաջարձականման
հավաքական ուժեր, որ հապկը կամաց-կամաց դառնում է կազմակերպություն, մի սուարուն լցվում է այդ կազմակերպություն, բայց համեմատել պարզ է, վաղ է նատոյ, ինչով է մեզ դա ձեռնտու, ի վերջո մենք մեր անվտանգությունը պետք է ապահովենք մի քանի սիստեմներով, այլ ոչ թե մեկ սիստեմով։ Բորդյուժայի ձեր հիշատակած հայտարարությունը, արդյոք վկայում է այն մասին, որ ՀԱՊԿ-ի մեջ մեծանում է քաղաքական բաղադրիչը։ Ճիշտ եք ասում, հիշում եք երկու տարի առաջ կոնֆերանսներից մեկում ՀԱՊԿ-ի, որ անցկացվել է Երևանում, երբ որ խոսվեց նրա մասին, որ եթե Ադրբեջանը սկսի ռազմական գործողություն Հայաստանի դեմ, հիշում եք ռեակցիան, գրեթե բոլորը ասացին, մենք կապ չունենք այդ կոնֆլիկտի հետ։ Այսօր սցենարների մեջ, այդ զորավարժությունների այսօրվա սցենարների մեջ ուղղակի կա սցենար, եթե Հայաստանը պաշանենք երեք մասի, որպես երեք երկիր դիտենք, մեկը ՀԱՊԿ-ի անդամ է, մյուսը ՀԱՊԿ-ի անդամ չի, զորավարժությունում կա սցենար, այդ ՀԱՊԿ-ի, որը ՀԱՊԿ-ի անդամ չի, եթե հարձակվի ՀԱՊԿ-ի անդամ մասի Հայաստանի, ինչը լինելու։ Իսկ եթե Ադրբեջանը ոչ թե Հայաստանի վրա հարձակվի, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ՀԱՊԿ-ի ռեակցիան նույնն է լինելու։ Նույնը չի լինի, բայց քանի որ բոլորս հասկանում ենք, եթե արձակում լինի Ղարաբաղի վրա, Հայաստանը կպաշտպանի, ուրեմն Ադրբեջանը կպատասխանի Հայաստանին, այդ պայից հետո ՀԱՊԿ-ը կմտնի գործի մեջ։ Այսինքն դա ձեզ կարճացած գործող համակարգ է պաշտպանության։ Ես կասեի այդպես, եթե նախկինում 1% էր ապահովում մեր անվտանգությունը, ասենք մեր համագործակցությունը Ռուսաստանի հետ երկու կողմ, 50%-ով այսօր ՀԱՊԿ-ի կշիրը մեծանում է, մենք կարող ենք ասել, այս գործողություններից հետո ՀԱՊԿ-ը կարող է ապահովել մեր անվտանգությունը 10%-ով, ու դա ես համարում եմ դրական, ինչու, քանի որ պարոն Բարդյուժան Սաֆարևի հարցում շատ կոշտ դիրքորոշում ցուցաբերեց, ՀԱՊԿ-ի անդամ երկրները բոլորը դատապարտեցին Բաքվին, դա ինչի նշանակում, որ այդ կազմակերպությունը իրոք սկսում է արտահայտել նաև Հայաստանի շահը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Իմ զրուցակիցներ՝ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Հայաստանի հատուկ քնչական ծառայությունում քերական գործ է հարուցվել երկու անձի կողմից ընտրողի ազատ կամքի իրացմանը խոչընդոտելու դեպքի արդիվ։ Սեպտեմբերի 23-ին Վայոց ձորի Արենի գյուղում համայնքի ղեկավարի Թեկնածու Մասի Զղազարյանը եւ նրա թիմակիցները ծեծի են ենթարկել մրցակցի ներկայացուցիչներին մարզային մեր լուրերը։ Հայաստանում գազի գնի հնարավոր թանկացման մասին առայժմ պաշտոնապես չի խոսվում, սակայն բնակչությունն ու տնտեսագետները վստահ են, որ դա մոտ ապագայում տեղի կունենա։ Սակագնի փոփոխությունը հատկապես բացասաբար է անդրադառնալու նպաստով եւ թոշակով ապրող գյումրեցիների վրա։ Ժողովրդը աշխատանք ունի հնարավորություն ունենալու գազը թանկացնել, աշխարհում քաղաքականությունն է։ Ինչ կշայեն դրով մարդ պանչարկն։ Ես եմ անալ դելովեն չէ Հայաստանը ծավսեմ թոնին կերտան ժողովուրդ ամեն ինչի ցանկությունը ժողովրդին մեխանիզմի մահ է դուր համար քաղաքմար չի մնացել քաղաքը դադարվում է մենք ես ձեր հասակին պատրաստվում ենք հեռանալ ցանկացում ինքն իրենով բացական երևույթ է մանավանդ սպառողի համար որովհետև ինքը ընդհանուր պետության մակարդակով եթե տեղի ունենում բոլոր ապրանքների եւ ծառայությունների կողմով բերում է ինֆլյացիա այսինքն արժեզրկման ինչ վերաբերվում է առանձին ապրանքատեսակների գծով մանավանդ եթե դրանք, այսպես ասած, կարևորագույն արտադրական, հա, գործոններ են, մասնավորապես ռեսուրսներ են, իդեմս գազի, ծորենի, հա, նմանատիպ ապրանքատեսակներ, պիտի ասեմ, որ դա խիստ բացասական, իմ կարծիքով, սոցիալ-տնտեսական հետևանքների կարող է բերել։ Այս աղքատ երկրի մեջ այ մարդիկ աշխատանք չունեն, գազը թանկան, աշտում եք, ես տան կգնիկ, ծովը խեղտվենք, բրծնենք բոլորից։ Լոռու մարզի շնող գյուղում պտղի քանակի առումով այս տարին աննախադեպ է եղել Բոշյանների ընտանիքում մի քանի օր առաջ սկսվել է բերքահավաքը։ Շատ բերք կա ինձ ծառեր, որ ասենք մի քանի տարին մեկ են լավ բեռնված լինում, այս տարի ամեն ծառ համարյա թե բերք ունի, չկա ծառ, որ չունենա։ Նախորդ տարվա համեմատ շնող գյուղում ցանկատարածություններն ավելացել են 15-ից 20 հեկտարով։ Այժմ գյուղատնտեսական նշանակության հողերի 50-ից 60%-ը մշակվում է։ Վերջին տարիներին գյուղում շուրջ 15 հեկտար նորայգի է հիմնվել։ Տնկիներ անցյալ տարի մոտ 30 հատ էս օրինակ էս դիրքում փորձնական եմ ես տնկել, որտեղից ծառեր եմ անցյալ տարի տնկել, խնձորի հետաքրքիր խնձորատեսակներ են բերել տնգել։ Վահեն նշում է, որ իրացման խնդիր շնողում չկա, սպառման շուկան մեծ է, գնորդների պակաս էլ չունեն։ Իրացման խնդիր բացարձակ չկա, երևի թե ոչ մի մրգում։ Նույնիսկ դեղցը, որ այդքան շատ էր այս տարի, գինը մի քիչ ցածր, բայց միշտ բալանսը պահում է։ Եթե միրգը շատ է, գինը մի քիչ էժան է, եթե քիչ է, բնականաբար թանկ է, այդ բալանսը միշտ է լինում։
Շիրակի մարզում կարտոֆիլի բերքն այս տարի եւ քանակական եւ որակական առումով զիջեց 2011-ին։ Եթե անցյալ տարի նույն ժամանակահատվածում մարզի համայնքներում կարտոֆիլը որակապես շատ ավելի լավն էր եւ կարելի էր ասել նաեւ ֆերմերների կատարած ներդրումներն իրենց դրական արդյունքն էին տվել, ապա այժմ, ինչպես իրենք են ասում, աշխատում են պակասորթով։ Շիրակի մարզպետարանի գյուղվարչության պետը սա պայմանավորում է կլիմայական անբարենպաստ պայմաններով։ Թերևս գիտեք, որ անձրևային ուրեմն ջերմաշանի կտրուկ բարձրացումը, օդի հարաբերական խոնավության փոփոխությունը դեպի չորայինի, նաև այս մասով ազդեցին կարտոֆիլի միջին բերքի վրա։ Միջին որակի կարտոֆիլի բերք է ստացվել Շիրակի մարզի Ազատան համայնքում։ Պատասխանատուն սա անհամեմատ վատ ցուցանիշ է համարում։ Հող է պետք հանգիստ տեղնի, 4 տարի մեկ պետք ծրվի, անտատ կարտոլի տեղը կարտոլիշ պետք ավի։ Ենքան դեղեր կուտանոր, ամեն ինչ կուտանոր, բերքը լավ ստանան գյուղացին, բայց չի ստանա։ Ֆերմերների համար եւս արդյունքները գոհացուցիչ չեն, նրանք դժգոհում են հատկապես կարտոֆիլի քիչ քանակից, շուկայում էլ կարտոֆիլը նորմալ գնով չի վաճառվում։ Ֆերմերային տնտեսությունների համար սա խնդիր է առաջացրել։ Անցած տարիներին ավելի լավ էր բերքը, ավելի շատ որակ ուներ, քան ցես տարի։ Ցածր է գները համեմատած տեխնիկայի, մշակումի, քիմիկատների, սիլիտրայի համադասքինը ցածր է։